Սուանի պիս պարգլեպ ժիլագուտեղիստաց ու տերիտորիս սպավշտասովրիստատ պիրիսիս կերծոս սկոլիս մոստավլեպի է ծյունեն։ Սակարտուլ ուզգարեմուսադը բունեբրի ուրեսությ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  Դրես դացոլի տերիտորիայի սագնետով գախսնա պիրվելի ունեբի շեմեսնեբիտի բիլիկի, ռոմեզ գանքոտնի է ստորի բավշոբիստույս, դա չվեն զալեմ գիխարիարով պիրվելի վիզիտորեբի արիան SOS-իս, թվիլիսիս, բավշտա սոպլիս, ասեվե շովիս կերջոսկոլիս ախսազդելեմի. Հեմանդելի դղեց ձանի միշնոլովանի ոչեմ չույս, կավի էր է շեմիցնեմ էտի բիլիկիր, ամոց մոմցա ուպրոմետի սիղնուսեղ ու լիցնով բունեմ բիշե սախեր.